Շարունակվում է Մոխրոտի երազները հեռուստասերիալը, ինչ ունեն և ինչ զարգացումներ կսպասվեն։ Ռաֆի եղբայրը Սիփան Մանգասարյանը, փաստորեն դա այն անձնավորությունն է, ով օգնել է Էլային հոգեբուժանից փախչել։ Էլան ամենայն հավանականությամբ մոտակա մի քանի սերիա ընթացքում կհայտնվի հեռուստասերիալում, և չի բացառվում, որ Էլան լինի ոչ ադեկվատ վիճակում և նույնիսկ ճանաչի բարեկամներին։ Սակայն դա ընդամենը ենթադրություն է, բայց այսպես թե այնպես Էլան հոգեբուժանից Ռաֆի եղբոր օգնությամբ փախել է, այսինքն գտնվելու է ոչ ադեկվատ վիճակում։ Որոշ սեաներանց ամենայն հավանականությամբ հեռուստասերիալում կհայտնվի Ռևոնդը ևս, քանի որ Ռևոնդի վրա այլևս սպանության մեղադրանք չկա։ Դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամենը իմանալու համար։